Փաշինյանին կհաջողվի 2026 թվականին նորից ստանալ ժողովրդի քվեն։ Ես կյանքում իրան չեմ ընտրի, այս ձեռը կոտրվի, եթե իրան ընտրեմ։ Չեմ ընտրի, բոլորովին։ Դե կարան սարքեն, էլի, սարքովի գործ ա դա, էլի, ոնց որ մեզ են սարքը մնացել իրանց կսարքեն։ Ես չգիտեմ ինքը կընտրվի, թե չի ընտրվի, որովհետև իմ նման կարծիք ունեցողները շատ, շատ, շատ են։ Այդ որ մի երկու հոգու գումար են տալիս գցեն փողոցներ, նրանց էին ասում՝ գումար տվին, ընտրեցին, դուք ավելի բեթար եք։ Ոմն մի քանի մարդու տալիս են եւ այնքան են վիրավորում ծնողազուրկ այդ մայրերի փոխարեն, որ ասում են՝ դե խաղաղություն ա, ինչ խաղաղություն։ Մորթեցին տան, եթե քու զավակն ըլեր, դու կասեիր, դե խաղաղություն ա, ապրի Նիկոլը, միայն Նիկոլը, չէի կասի, էգոիստ մեկ լինի։ Մենք տվեցինք Ղարաբաղ եւ մենք տվեցինք ընտիր տղաներ, որոնց այն որ իրանց ճոխ հարսանիքներն անում են ու դմբլդուզ անում ու իրանց երեխեքին պսակ ու թագ անում, նրանք էլ էին ուզում այդ օրվան արժանանան։ Չի կարելի մոռանալ նրանց արյունը։ Նրանք արել են, որ այո, մենք այսօր ապրենք։ Չեն արել, որ համ իրանք մեռնեն, համ երկիրը կորցնեն, համ էլ էս մնացած մի փոքր մասը, ինչ ա նշանակում 100 տարով ամերիկացուն են տվել, Ամերիկան մեզ ճանապարհը ղեկավարի կամ չգիտեմ ինչ կա, տակներդ ինչ կա, ինչ եք ցանկանում, դե թողեք վերընկած մնա Մեղրին է, Գորիսն է, Ղարաբաղներն է, ինչ ունենք, չեք ավելացնում, մեկ է պակասացնի։ Իրանք վատի վրա են։ Այո, ես պետք է ասեմ, թող ինձ տանեն, ուր ուզում ա տանեն։ Հասկանում եմ, մեղավոր չեմ, ուզում եմ իմ երկրում ապրեմ քաղաքակիրթ ձևով, իմ զավակներն ապրեն ազատ անկախ Հայաստանում։ Այո, որ երգը միացնում են սովետական ազատ անկախ Հայաստան, ես ուզում եմ էլի այդ նույն ձևի, սովետը չեմ շեշտում, հանձինս այդ բառը հանած, այո, ազատ անկախ, այն լավ հիմնի հնչած տարիները։ Ամեն քայլ պետք է անեն, որ ընտրվեն։ Հակառակ դեպքում շատ վատ բաներ կլինի։ Շատ վատ։ Ամեն ինչ է կլինի, որովհետև մարդկանց հունից հանել են։ Մեկ-մեկ ձեր նման, ասենք, երիտասարդները էլի ինտերվյու են վերունում, տեսնում եք ինչ ա կատարվում, ինչեր են ասում։ Կանայք, տարիքով կանայք են, իմ տարիքի, բարձր տարիքի, այնքան են հոգնել, որ ամեն բառ արդեն ասում են։ Վարչապետը պետք է մի անգամ ինքը էնա ճիշտ է, ահագին մարդ կա նստած Բաքուն, Ադրբեջանում։ Էն մեր ղեկավարներն են եղել։ Արայիկն ա, էն բանն ա, մի յոթ հոգի կան, հələ բացի դրանից էլ շատ կան։ Բայց մի անգամ ինքը, մի անգամ ասում չի, խեչ ես, էդ խաղաղություն ես ասում։ Դու խաղաղության մեջը պետք է ասես մինչև որ նրանց բաց չթողես, բայց ցմահ մանդատագրություն են տվել։ Խաբեց, Լաչինի ճանապարհը կապեց։ Մեզի թողեց 7-8 ամիս ոչ մի բան։ Ոչ մի տեղից օգնություն չկար։ Մենք մեր ուժերավը մեզ կարողացանք պահենք 8-9 ամիս։ Էդ ով ա կապալ։ Էդ ինքն ա ասել, որ ճանապարհ կապեցեք էս։ Էն բոլորը ինչ լինում ա, վարչապետն ա անում բոլոր։ Այդ ձևով ընտրվող մարդը մեզ չի հարկավոր։